Եվ այսպես, ես հիմա պնդում եմ, որ այս հրապարակումները արդեն մաթեմատիկական ճշգրտությամբ ապացուցում են, որ Նիկոլ Փաշինյանը հրեշ է, հենց այս բառն եմ օգտագործում, հրեշ է, որը 2019 թվականի ապրիլին եւ հունիսին ստացել է կարգավորման պլան, իդեպ չգիտես ինչու ապրիլի պլանը չի հրապարակել, պլան, որը հաստատում է խաղաղություն եւ ապա շրջափակում, միջազգային խաղաղարար ուժերի տեղաբաշխում Արցախի ամբողջ պարագծով եւ նաեւ այն 5 շրջանում, որտեղից պիտի հայկական ուժերը դուրս գային, եւ մենք ստանում ենք խաղաղություն, պահպանելով ամբողջ Արցախը, Քելբաջարը եւ Լաչինը։ Բայց նա մերժել է այս պլանը եւ ընդհանրապես բանակցությունները, այդ մերժումով մարտահրավեր է նետել ոչ միայն Ադրբեջանին, այլ նաեւ ամբողջ միջազգային հանրությանը եւ առաջին հերթին Մինսկի խմբի համանախագահ երկրներին, Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային եւ Ռուսաստանին։ Եվ ըստ էության նա լեգիտիմացրել է այս մերժումով, բանակցություններից հրաժարումով Ադրբեջանի ագրեսիան կամ պատերազմի վերսկսումը 2020 թվականին։ Արդյունքում նա ներքաշել է մեզ մի պատերազմի մեջ, որում մենք ունեցանք եւ Արցախի ոչնչացումը եւ 5000 մեր զինվորների կյանքի կորուստը եւ ավելի ծանր նաեւ հետևանքներ ունեցանք, մեր պետությունը այսօր այնքան վնասված է եւ այնքան թուլացած է, որ խոսքը գնում է արդեն նրա գոյատևման մասին։ Ուրեմն սրանով այս հրապարակումներով ես սա ուզում եմ որ ֆիքսվի, այս հրապարակումներով պարզվեց, որ կնիքով պարզվեց արդեն։ Ես ինչ որ միկրոֆոն ըմբոստացավ, հիմա տեսեք։ Չէ, ABC-ն չպետք է ըմբոստանար, ինքը սկզբունքորեն պետք է դեմ չլներ իմ ասածներին։ Հա։ Պարկացրեք։ Լավ է։ Ուրեմն սրանով կնիքով ասում եմ, փաստական ապացույցներով անհերքելի պարզվեց, որ ուրեմն այս ամբողջ հետևանքները, Հայաստանի աղետալի թուլացումը, Արցախի կորուստը, 5000 զինվորների մահը, ամբողջությամբ եւ բացի դրանից, այս կապիտուլյացիայի սողացող եւ բայց չդադարող այս ամբողջ գործընթացը ամբողջությամբ Նիկոլ Փաշինյանի խղճի վրա է։ Հիմա այս հայտարարությունը անելուց հետո ես ուզում եմ ավելի մանրամասն անդրադառնալ եւ կարծում եմ սա շատ կարեւոր է մեր հանրության համար, երկու, ինչպես ասացի, թեմայի։ Մեկը ինչ էր այս պլանը, եկեք մանրամասն, ես չգիտեմ դուք ուշադիր կարդացել եք այդ պլանը, թե չէ, բայց այդ շատ կարևոր բան է, բացահայտում է։ Եվ այսպես, ինչն էր 2019 թվականի հունիսի պլանի ամբողջ էությունը։ Փաստորեն ամբողջ կարգավորման գործընթացը բաժանվում էր երկու էտապի, երկու փուլի։ Առաջին փուլը լինելու էր փոխհամաձայնված արդեն եւ իրականացվելիք քայլերի իրականացման փուլ։ Այդ քայլերը ինչ էին նախատեսում։ Ուրեմն 5 շրջանների վերադարձ Ադրբեջանին, խոսքը Զանգելան, Ղուբատլի, Ֆիզուլի, Ջեբրայիլ եւ Աղդամ շրջանների վերադարձ Ադրբեջանին, բայց միայն այն բանից հետո, երբ Արցախի Քելբաջարի, Լաչինի, Պարագծով եւ այդ 5 շրջաններում տեղակայվում են միջազգային խաղաղարար ուժեր։
շատ կարևոր հանգամանք է։ Այսինքն անգամ դա 20 թվականին նման չէր լինելու, ոնց որ ռուսական խաղաղարար ուժերը մտան Լեռնային Ղարաբաղ, ոչ, նրանք մտնելու են այդ հանձնվող 5 շրջան։ Եվ շրջապատում են ամբողջ պարագծով Արցախը։ Այս 5 շրջանները պետք է մտնեին բացառապես Ադրբեջանի քաղաքացիական իշխանությունները։ Այսինքն չէր էլ մտնելու ոչ բանակը ադրբեջանական այդ 5 շրջանը, պատկերացրեք, ոչ էլ Ադրբեջանի որևէ ուժային կառույց։ Միջազգային այդ խաղաղարար ուժերի կազմը կորոշվեր Հայաստանի եւ Ադրբեջանի փոխադարձ կոնսենսուսով։ Այսինքն եթե մենք ինչ-որ վախեր ունենք, օրինակ հետագայում դրա մասին խոսենք, որ մեր ինքնիշխանությունը կարող ուզեր, չգիտեմ, այտենց միշտ ակնարկում են, որ ռուսական ազդեցությունը կավելանար, չգիտեմ ինչ, եւ այլն, Հայաստանի Հանրապետությունը ուներ հնարավորություն դուրս հանելու այդ միջազգային խաղաղարար ուժերի կազմից, օրինակի համար ռուսական ուժերի, եթե այնման մտավախություն կար։ Շրջապակումը լիարժեք վերանում էր, այսինքն մենք ունենում ենք բոլոր ճանապարհների բացում, բոլոր կոմունիկացիաների բացում, բոլոր կանալների բացում։ Այսինքն մենք անմիջապես հայտնվում էինք նորմալ տնտեսական ապաշրջապակված իրավիճակի մեջ։ Եվ մի կարևոր բան, որը Փաշինյանը եւ Ռուբինյանը հերքում են եւ ուղղակի սուտ են ասում, որ իրենք ասում են լուծավում էր Ղարաբաղի կարգավիճակը, իրականում հակառակը սահմանվում էր միջազգայինորեն լեգիտիմ միջանկյալ կարգավիճակ։ Սա ապացուցելու համար բերեմ ձեզ մեջ բերում հենց այդ պլանից։ Մինսկի խմբի համանախագահ երկրների աջակցությամբ ճանաչվում են Լեռնային Ղարաբաղի իրավունքները, որոնք ապահովագրում են Լեռնային Ղարաբաղի լիարժեք կենսագործունեության կազմակերպումը։ Այսինքն ոչ միայն շարունակելու էին Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունները գործել իրենց լիազորությունների լիարժեք եւ լիակատար ծավալով, այլ նաեւ այդ ծավալը իրենց լիազորությունների ճանաչվում էր միջազգային հանրության կողմից իդեմս Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի։ Ավելին այստեղ հենց այդպես էլ գրած է համանախագահ երկրների աջակցությամբ, այսինքն նաեւ Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունները կստանային այդ 3 համանախագահների աջակցությունը։ Դուք հասկանում եք սա ինչ նշանակում։ Սա նշանակում էր միջանկյալ լեգիտիմիզացիա Լեռնային Ղարաբաղի հանրապետության։ Էդել են սուտ ասում, որ բանա ինչ որ լուծարվելու էր, SRN էր բան, որովհետև բացի այս արձանագրումից նաև ասվում էր, որ նաև միջպետական, միջկառավարական համաձայնագրով կմասնավորեցվեն, будут детализированы, ուրեմն բոլոր լիազորությունները, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետության կառավարությունը ունեցել է։ Մյուս կետը, որը ուղղակի ապշեցուցիչ է, Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը ապահովելու էր մի քանի երաշխիքներով։ Մեկը Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի կողմից ուժիչ կիրառման պարտավորությամբ, սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև Ադրբեջանը թղթի վրա ստորագրությունը դնելով հրաժարվելու էր ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածի այդ լիազորությունից իր տարածքում ռազմական գործողություն անցկացնելուց, որը այսենց Ադրբեջանը միշտ մեջ բերում էր եւ դրա մասին էր խոսում եւ այլն, սրանից հրաժարվելու էր։ Ադրբեջանը ընդունել էր, որ ինքը իրավունք չունի Լեռնային Ղարաբաղի դեմ ռազմական որևէ գործողություն կատարել։ Բայց սա քիչ է, ավելի ապշեցուցիչ բաներ կան։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր էին ճանաչվում եւ դառնում Հայաստանը,
Տենց էլ գրած է, հաշվի առնելով Հայաստանի հատուկ կապերը Լեռնային Ղարաբաղի հետ։ Այսինքն Լեռնային Հայաստանը ստանում էր միջազգայինորեն ճանաչված լիարժեք իրավունք միջամտելու հակամարտության մեջ, եթե հանկարծակի Ադրբեջանը խախտեր իր պարտավորությունները։ Բայց սա էլ քիչ է։ Խաղարար ուժերը մենք այդ արդեն հասկացանք միջազգային, բայց երաշխավոր էին նաև դառնում այս անվտանգության համանախագահ երկրները, այսինքն Ամերիկան, Ֆրանսիան եւ Ռուսաստանը, ինչպես նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը դառնում էին Լեռնային Ղարաբաղի, ոչ թե համաձայնեք, այլ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավոր։ Հիմա նայեք, սա այն էր, ինչ որ պետք է իրագործվեր առաջի փուլում, այսինքն անմիջապես, այս ամեն ինչը պետք է իրագործվեր։